Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Երրորդ սրբազանն է այլևս կալանավորված, ինչպես է գնահատում այդ իրադարձությունները։ Այնինչ կատարվում է այսօր սարսափելի իրականություն է, որովհետև անգամ ամենամեծ մղձավանջում չէինք կարող պատկերացնել, որ կգա մի օր, որ մեր սրբազան հայրերին կտեսնենք կալանավորված մեկ ուրիշ հայի կողմից։ Պատմության մեջ ունեցել ենք դեպքեր, որ նման փորձությունների միջով անցել ենք, բայց ավաղ դա եղել է թշնամին բացառապես։ Բայց որ հայը ձեռքը բարձրացնի իր սրբազան հոր վրա ու այս դարաշրջանում դա նույնիսկ մղձավանջում չէինք կարող պատկերացնել։ Բարձրաշնորհ սրբազան հայրերը պաշտպանն են ժողովրդի, թե ընդդիմության եւ թե ժողովրդի, եւ թե կառավարության։ Նրանք միշտ կանգնում են նրանց մեջ, որպեսզի խաղաղություն տարածեն, առաջին հարվածը վերցնեն իրենց վրա, անկախ նրանից ով է հարվածողը եւ ով է հարվածի տակ մնացողը։ Իրենք միշտ կանգնում են ժողովրդի միջև, միայն թե առաջի հարվածը իրենց վրա վերցնեն եւ անմեղ ժողովուրդը չվտանգվի։ Ու հիմա դրա համար մեր սրբազան հայրերին շնորհակալություն հայտնելու փոխարեն ձերբակալում են։ Եթե մենք վերցնենք նույն 2018 թվականը, նույն վեհափառ հայրապետը հորդորել էր բոլոր քահանաներին կանգնել ժողովրդի եւ ոստիկանության կողքին։ Նույն Նիկոլ Փաշինյանը, երբ որ ձերբակալվել էր, նույն հայրապետը իր մտահոգությունն էր հայտնել, որ հանկարծ որևէ հայորդու մաս չթեքվի, որևէ հայորդի անմեղ զոհ չդառնա, որևէ սադրանքի զոհ չլինի։ Բայց ժամանակ կարելի էր, հիմա որ նույն ցույցերի ժամանակ նորից հայրապետը թեկուզ եւ եթե հորդորել է, որ գնացեք որպես խաղաղարար կանգնեք, որ երկուստեք հարված ու բախում չլինի, առաջնորդի պարտականությունն է, որպեսի իր հոգեվորականին ուղարկի այնտեղ, որտեղ խնդիր կա, որ խնդիրի գլխավոր հարվածը հասնի հոգեվորականի ժողովուրդը պաշտպանվի։ Դա ոչինչ։ Մի բան էլ հարցնեմ, այսօր չգիտեմ տեսել եք թե ոչ զայնագրություններ էին տարածվել եւ նույն մեղադրանքը, որ առաջադրվել է Արագածոտնի թեմի առաջնորդին, արդեն վերագրվում է նաեւ Նաթան Սրբազանին եւ վեհափառին այլևս կարծում եք կհամարձակվեն եւ մենք կտեսնենք այդ իրադարձությունները, այնինչ տեսանք Արագածոտնում նաեւ Էջմիածնում։ Ես միայն մի բան կասեմ այս հարցի շուրջ, նախ մարդկանց ձայնագրությունները ի ցույց դնելը արդեն օրենքի կոպիտ խախտում է, սկսենք այդտեղից, իրենք արդեն իսկ օրենք են խախտում, երկրորդը, եթե մարդը դարձել է հայր սուրբ, այս դեպքում հայրաղանի պարագան եւ թեկուզ մյուս քահանայի, ինչ է նշանակում ես չեմ ուզում գնալ այնտեղ, որտեղ վեհափառ հայրապետը ինձ նշանակել է։ Միթե Քրիստոսի առաքյալը որոշում էր, թե Քրիստոս ուր իրեն պիտի ուղարկի։ Եվ ինչու պիտի ուղարկի։ Միթե երբ որ ինքը դառնում է քահանա, ինքը չգիտի, որ ինքը պետք է այլևս բոլորին ընդունի որպես մայր, քույր, եղբայր եւ հայր։ Ինչ է նշանակում ես իմ մայրիկին պահելու համար չեմ ուզում գնամ այնտեղ, այլ ուզում եմ մնամ այնտեղ, որտեղ որ պետք է նրան օգտակարություն բերեմ։ Կներեք, բայց դուք չէ որ քահանա եք։ Եթե դուք ունեիք նման խնդիրներ եւ հոգեպես պատրաստ չէիք, չգայեք ու քահանա չդառնայիք, չէ որ հայրապետը ի պաշտոն է, ի կոչումով իրավունք ունի ձեզ ուղարկելու այնտեղ, որտեղ կարիքը տեսնում է, թե ձեր անձի համար եւ թե համայնքի համար։ Եվ եթե դուք դարձել եք հոգեվորական ու պաշտոնն եք կրում, ներկայացնում եք Քրիստոսին, պատարակ եք մատուցում եւ ամբողջությամբ Քրիստոսի կերպարն եք ներկայացնում, ուրեմն բարի եղեք, ենթարկվեք ու գնացեք այնտեղ, որտեղ ձեզ նշանակում են։ Հերիք չի ենթարկվում, հերիք չի միանգամից որոշում է, որ պետք է դիմանա, կարգալույծ անգամ լինի, որովհետև իրեն հարմար չէր այնտեղ, որտեղ հայրապետներ իրեն նշանակել, մի հատ էլ իր ձայնագրությունները հրապարակում է եւ հայրապետին հերթական անգամ թիկունքից հարվածում։ Գիտեք ինչ, մենակ մի բանով կամփոփեմ, ամեն ինչ Աստված տեսնում է, ու այնինչ որ իրենք են անում, դա չի վրիպում Աստծո աչքից։ Ուղղակի այգին Աստծունն է եւ որոմները կմաքրվեն ուշ թե շուտ։